Նախ սկսենք հետաքրքիր բանից, որ երբ որ դասի թեման մտածեցի, հետո այնպես նայում էի մեր հին դասախոսությունները, տեսա, որ մի երկու տարի թե երբ, չեմ հիշում երբ, բայց ունեցել ենք հրաշքի մասին թեման, ու հետաքրքիրը, որ նաք բացարձակ ուրիշ բան կխոսեի, հետո այս վերջերս էլի առիթ ունեցանք միասին խոսելու, որ վերաբերմունքը հրաշքի հանդեպ հիրավի փոխվել է։ Այսինքն տենց հիշում եք, որ խոսում էինք, որ մի քանի տարի առաջ, ով որ հին ժամանակներին գալիս էր դասերի, կհիշի, որ շատ ու շատ մարդիկ էին, որ գալիս էին զուտ, չգիտեմ, երրորդ աչքի բացման, հատուկ ինչ-որ իրեր տեղաշարժելու և այլն ինչ-որ բանով, հիմա շատ ավելի քիչ են։ Ռեալ, ես չգիտեմ, դա լավ է թե վատ, բայց փաստացի կարելի է խոսել հրաշքի ընկալման լուրջ տրանսֆորմացիայի մասին։ Հիմա ամեն դեպքում կխոսենք, հետո հետաքրքիր, այսինքն ձեզ համար էլ հետաքրքիր է, փորձեք դուք համեմատել այն ինչ որ այն ժամանակ էիք մտածում կամ ընկալում և հիմա, որովհետև այդ համեմատությունը կարա ինքնին ինչ որ բաներ ձեզ տա և ինչ որ հուշի, թե ոնց ինչ ուղղությամբ ավելի շատ նայենք և ինչ ուղղությամբ ավելի շատ մտածենք։ Եվ ընդհանրապես ամեն դեպքում, քանի որ հրաշքի մասին ենք խոսում, էլ արդեն նախկինը թողնելով մի կողմ, քանի որ հրաշքի մասին խոսում ենք, միշտ հրաշքը առաջին հերթին տենց ասոցացվում է հատուկ ունակությունների, գերբնական ունակությունների, տարբեր բառեր, որոնք որ կան դրա մասին, գերբնականի վերաբերյալ Տոլկինը, հիշում եմ ժամանակին խոսում ենք դրա մասին, որ երբ որ էլֆերի կամ մյուս էակների մասին խոսում էր, ինքը ասում էր, որ գերբնական բառը շատ սխալ է, որովհետև իրենք շատ բնական են, և գերբնականի ոչ մի բան չկա, ամենաբնական տարերքի հոգիները և ընդհանրապես այն բոլոր էակները, ովքեր մաքսիմալ կապված են բնության հետ, իրենք են բնական, այդ մենք շատ հաճախ ոչ բնական ենք, ոչ թե գերբնական, այլ ոչ բնական։ Այսպես, նույնը, երբ որ մենք խոսում ենք տենց ինչ-որ գերբնական կամ հատուկ ունակությունների մասին, Տիբեթում ու Տիբեթերեն հենց, այդ ունակությունները երբևիցե չեն անվանվում հատուկ կամ գերբնական և այլն, հակառակը, պոտենցիալ ունակություն, այսինքն այն ունակություններ, որոնք որ ըստ էության մշտապես առկա են, կարողաչի ակտիվացված և այլն, և մենք նորից ու նորից էլի գալիս ենք պոտենցիալի գաղափարին, ինչպես միշտ ամեն ինչում, հա, մենք միշտ ասում ենք, որ ըստ էության, ըստ պոտենցիալի մենք կարող ենք արթնացած լինել, որտեղ ըստ էության մենք արդեն իսկ Բուդդա ենք, մնացած ամբողջը այն կեղտն է, որը ծածկում է իրական էությունը, նույնն էլ այստեղ, նույնը ամբողջ հրաշալի ունակությունների և ընդհանրապես հրաշքի գաղափարը, և այսպես ընդհանրապես տենց մտածում, որ ինչ է հրաշքը, ու այստեղից տենց հետաքրքիրը, մենք ընդհանրապես ամեն ինչում միշտ հակված ենք սահմանումների, մենք այնքան ենք կարչում ամեն ինչի սահմանումների կյանքում, որ շատ ու շատ բաներ մենք ընդհանրապես գործում ենք։ Նայեք, օրինակ, որպեսի տենց հրաշքը ինքնին անսահմանելի է, որովհետև համակարգից դուրս է, այն ամբողջ ինչ որ համակարգից դուրս է, մենք անվանում ենք հրաշալի, դա լինի վատ թե լավ բան, լավ ու վատ բաները իրենք արդեն այն մոդուլներն են, որոնք որ մենք ենք դնում, որտեվ եթե ինքը մեզ ուտում է, հրեշ, օրինակ, մեզ ուտում է, վատ հրեշ է, մեզ չի ուտում, բարի հրեշ է, և ըստ այդ ամբողջ բաժանումները, բայց եթե դա մի կողմ դնենք, ընդհանրապես նայենք մեր կյանքին, մենք շատ ու շատ հստակ տեսնում ենք, թե ինչքան են մեր սահմանումները ջարդում մեր կյանքը, դա աշխատում է հույզերի վերաբերյալ, մեծ զգացմունքների վերաբերյալ, մեր կյանքի նպատակների, ամեն ինչի վերաբերյալ, մենք այնքան հակված ենք ամեն ինչը սահմանելու, որ այլևս ամբողջը կտրում ենք, ինչքան ավելի շատ զարգանում ենք, այնքան մի գուցե ավելի շատ մեծ սահմանում կարող ենք տալ, բայց միևնույնը դնում ենք սահմաններ, մենք չենք կարողանում նայել ինչ-որ մի բանի առանց սահման դնելու, մենք կորցնում ենք անսահմանությունը հենց մեր հակվածության պատճառով սահմանների, ոչ այլ բան։ Պարզապես ենց, մենք մի տեսակ շատ ավելի հեշտությամբ ենք կարողանում աշխատել, տենց ինչ-որ մեր գործիքարյանը միշտ այնքան սահմանափակ է, որ մենք կորցնում ենք ամբողջը սահմանափակ բաների մեջ մտցնել, այդպես ամբողջ հրաշքը կորցնում ենք, բայց հետո մտածեցի, լավ, իսկ ոնց հանենք այն բոլոր հիմնական խոչընդոտները, որ չեն թողնում ես հրաշքը տեսնել։
ու հետաքրքիր է, մենք միշտ ասում ենք կարծրատիպերը հա միանշանակ, առաջինը մեր կարծրատիպերը, ուտենց ամեն ինչում էլ միշտ առաջինը մեր կարծրատիպերը, կարելի է չկրկնել, որովհետև միշտ են ամեն ինչում առաջինը մեր կարծրատիպերը։ Բայց այստեղ շատ ավելի լուրջ է, որովհետև եթե մնացած մի շարք այլ բաների հանդեպ, երբ որ մենք շարժվում ենք կարծրատիպերով, մենք չենք կարողանում զգալ խորությունը։ Երբ որ հրաշքի վերաբերյալ ենք մենք շարժվում կարծրատիպերով, մենտալի պաշտպանությունը այնքան ուժեղ է, որ զգայարանները չեն ընկալում դա։ Սա շատ ավելի վախենալու է իրական, շատ ավելի սարսափելի է, քան մնացած այլ բանը։ Որովհետև եթե ենթադրենք, ես տեսնում եմ ինչ-որ խոտ, ու ես խոտը ընկալում եմ կարծրատիպերով, որ ես գիտեմ այսքան խոտեր, ոնց ուզում ա լինի, սա այդ խոտերի մեջ, իսկ ինքը կարող ա լրիվ այլ խոտ, լավ է, կարծրատիպերով, պլյուս մինուս, ես մի քիչ կհասկանամ, մի քիչ չեմ հասկանա, բայց մի գուցե շատ մեծ բան չեմ կորցնի։ Բայց երբ որ տեղի է ունենում կամ առկա է ինչ-որ մի բան, որը չի տեղավորվում մեր համակարգի մեջ, մենտալը մերժում է այդ որևէ բանի, երևույթի կամ առարկայի ընդհանրապես ընկալումը, այսինքն աչքը չի տեսնում, ականջը չի լսում, քիթը չի հոտարնում և այլն։ Սա իրոք սարսափելի է և դա աշխատում է, աշխատում է իրավի, որովհետև եթե մենք մի շարք տարբեր ինչ-որ փորձեր, որ մարդիկ տարբեր ժամանակներում փորձում էին դնել, մարդիկ իրոք չեն տեսնում։ Ոնց որ միշտ ասում ենք, եթե վիշապը իջնի ու մենք նայենք այդ վիշապին, աչքը ճնշող մեծամասնությամբ աչքը չի տեսնի, աբսուրդ է, բայց ներքին այդ մենք դիտարկում ենք դա որպես 6-րդ զգայարան, ուսմունքը միշտ դիտարկում է 6 զգայարան, և 6-րդ զգայարանը դիտարկում է այն մակերեսային միտքը, այն միտքը, որը միշտ ինչ-որ բաներին հակված է, որը միշտ դասավորում է յուրաքանչյուրի իր արկղներով և այլն, այսինքն այն պրիմիտիվ միտքը, որը որ հակված է վերլուծության և պրիմիտիվ վերլուծության, այդ ամբողջը մեր 6-րդ զգայարանն է, դասավորողը։ Ու եթե 6-րդ զգայարանը հստակ հասկանում է, որ այն ամբողջ գծած համակարգի մեջ առկա չէ ինչ-որ մի բան, ու ոչ միայն առկա չէ, եթե առկա չէ, կարա ինչ-որ ասոցիատիվ կապերով մի բան տեղավորի, որ եթե ոչ միայն առկա չէ, այլ նաև ինչ-որ ձևով հակասում է առկա համակարգին, ապա պաշտպանելու համար այդ ամբողջ համակարգը պարզապես զգայարանները չեն աշխատում։ Մենք չենք կարող դա հասկանալ կամ պատկերացնել, բայց ճնշող մեծամասնությամբ հենց այդպես էլ աշխատում է։ Հենց դա է պատճառը, որ մենք շատ հաճախ ասում ենք, այն ինչ որ մեկի համար մեկը տեսա որպես հրաշք, մյուսը պարզապես չտեսավ, ինքը չունի կարծիք, որովհետև չկա իր համար հրաշք։ Եվ երրորդը նորից ու նորից մեր բինար տրամաբանությունը, որովհետև մենք այնքան ենք մի տեսակ հակված այդ 0-1-երին, սև սպիտակին, այո ոչերին, որտենց ոչ մի այլ ինչ-որ բան չի ողջունվում, մեր կողմից են չի ողջունվում, և դա ավելի խորն է, այսինքն մտածել, որ խնդիրը զուտ տրամաբանության մեջ է, դա սխալ մոտեցում է, սա շատ ավելի խորն է, քան զուտ պաշտպանությունը ինչ-որ ավելի բարդ մտքերի մասին կամ ինչ-որ, շատ ավելի խորն է պատճառը, որովհետև մենք ունենք գծած ընկալում այս ամբողջ սանսարիկը, մենք ասում ենք առարկայական աշխարհի։ Երբ որ դու ունես այդ գծած ընկալումը, երբ որ որոշակի ձևով դու ինքդ քո համար տեսնում ես ու գծում ես որոշակի կանխատեսելիություն, դու դրանով պաշտպանված ես քեզ։ Հիմնական խնդիրը, օրինակ մեր այս ժամանակաշրջանի անկապ վիրուսի հիմնական խնդիրը որն է, զուտ կանխատեսելիության ինչ-որ բանը, պակաս, թվացյալ մարդկանց ասում, որ լավ, գոնե չեն կարողանում ինչ-որ բաներ պլանավորել, իրոք ինչ-որ բաներ չեն կարողանում պլանավորել, այդ ամբողջը մարդկանց կախեց։ Մենք ասում էինք, որ քանի որ ամբողջը անհաստատունություն է, կարիք չկա դրա մասին մտածելու, ոչ մի բանից պետք չի կարչել, և ըստ այդմ խնդիր չի անհաստատունություն։ Բայց մի բան է, երբ որ մենք դա ասում ենք, բայց լրիվ ուրիշ բան է, երբ որ մարդիկ այդպես ապրում են, երբ որ ապրում են հստակ կանխատեսելիությամբ, հաստատունությամբ և որոշակի այդ գծած տրամաբանության մեջ, ապա այն ամբողջ ինչ որ կարող է խարխլել այդ համակարգը, դառնում է թշնամի։ Դա այն է, որ մենք միշտ ասում ենք, վիրուս է ընկալվում։ Ըստ այդմ հրաշքը կարա ընկալվի որպես լուրջ վիրուս ամբողջ համակարգի համար, դրա համար է մենտալը
մերժում։ Ոչ թե ինքը չի ուզում կամ ինչ-որ բան, պաշտպանվում։ Սա շատ կարևոր է իրականում, որ մենք խորհենք դրա մասին, որովհետև մեզ համար այս ամբողջ դասը, այսօրվա, կարևոր է ոչ թե բուն հրաշքի գաղափարով, այլ հրաշքի դասերի գաղափարով։ Նույն մահվան մասին անցած անգամ, որ խոսում էինք, մահը ինքնին շատ կարևոր թեմա է, բայց նաև կարևոր են դասերը, որ մահվան թեմա կարող է տալ։ Եվ այստեղ էլ մեզ համար կարևոր են այն դասերը, որ հրաշքը ինքնին կարող է տալ և հրաշքի մասին խոսելը։ Սա է, մեզ համար սա է կարևոր։ Հիմա եթե մտածում եմ, լավ, օրինակ Տիբետ ու շատ հաճախ մի տեսակ արդեն անուն է դարձել, որ երբեմն հոլովում են տարբեր հրաշքների և այլնի մասին խոսելու համար, դա էլ անցավ։ Իմ հորին համոզմանք դա էլ ինչ-որ ձևով պակասեց ես աշխարհում, որովհետև տենց մի 15 տարի առաջ, երբ որ վերցնում ես, այդ ամբողջ ինչ-որ բան աշխարհը այնքան բացվեց, գնաց ավելի ու ավելի պարզունակացավ, այնքան պարզունակացավ, որ այն ամբողջ ինչ-որ ասոցացվում էր հրաշքի հետ, հիմա չի ասոցացվում։ Երրորդ աչքի գաղափարը հիմա բան տենց թաղի, չգիտեմ, ոմբ Բագրատն էլ գիտի, երրորդ աչքի գաղափարի մասը։ Եվ դա արդեն ոչ մեկին, ոչ մի բանով չի զարմացնում և այլն, ըստ այդմ եկավ, էդ էլ մտավ մեր համակարգի մեջ։ Այսպես է, բայց փորձենք Տիբեթի հիմնական հրաշքները, որ մտածում ենք, որոնք են հիմնական հրաշքները, այդպես, երբ որ մենք մտածում ենք, օ, մենք շատ ուզում ենք, մենք շատ ուզում ենք տեսնել հրաշքները, մենք շատ ձգտում ենք հրաշքների, իրականում այդպես չի, մի քիչ հետո կխոսենք, թե ինչու իրականում այդպես չի, բայց Տիբեթը ինքնին տենց մի տեսակ հրաշալի բան էր, տարօրինակ է, բայց միևնույնը, ինչի մասին էլ, որ մենք խոսում ենք, մենք գալիս ենք Ուսուցիչ գաղափարին, հրաշքի մասին խոսելու ևս կգանք միևնույնը Ուսուցիչ գաղափարին, որովհետև ոնց որ մենք հրաշքը չենք կարողանում ընկալել մեր կարծրատիպերի, պրոյեկցիաների, բինար տրամաբանության, անհավատության և այլնի պատճառով, այդպես էլ մենք չենք կարողանում Ուսուցիչին ընկալել։ Սա այդ առաջի բանն է, երբ որ դու կարողանում ես վերաբերվել ամեն ինչին բաց, Ուսուցիչի ընկալումը շատ ավելի հեշտ է նստում։ Դրա համար է Տիբեթի համակարգում Ուսուցիչի գաղափարը շատ ավելի հեշտ նստում, քան մեր մոտ։ Ու դա ամեն ինչում հստակ աշխատում է, բայց առաջինը միևնույնը մնում է Ուսուցիչը, և միշտ դրա մասին խոսում ենք, առաջին ամենամեծ հրաշքը դա Ուսուցիչն է, դա ամեն ինչում է աշխատում, բայց մենք զարգանում ենք և աստիճանաբար նոր հետո հասնում ենք դրա ընկալմանը, մենք չենք կարողանում ամենասկզբից այդպես ընկալել, ինչև ես ամենևնույնը առաջին հրաշքն է։ Երկրորդ այդ ընկալումը հրաշքի, տանտրաներից մեկում շատ լավ արտահայտություն կա, որի մասին երբեմն ասում ենք, որ ամբողջ բազմազանությունը աշխարի տատխագատաների քարոզն է։ Եվ երբ որ դու այդպես ես ապրում, որ աշխարի յուրաքանչյուր բազմազանության արտահայտումը ընկալում ես որպես տատխագատաների քարոզ, այդ ժամանակ աշխարի իրոք լցվում է հրաշքներով։ Վատը լավը, վատ ու լավը, որ դու ես վերագրում որպես վատ ու լավ, որտև քեզ այդ պահին հաճելի ու տհաճը կամ տհաճը, բայց այդ ամբողջը, եթե մի կողմ, այն ու ամենայնին դու ընկալում ես որպես դաս կամ հենց տատխագատաների քարոզ։ Սա առաջի այդ հիմնական, երբ որ մտածում ենք, լավ, ինչ դաս մենք փոխանցենք, որպեսզի հրաշքի գաղափարը դառնա ինքնին դաս, սա է այս հիմնական արտահայտությունը։ Ինչքան ավելի շատ ենք մենք մտածում այդ արտահայտության մասին, այնքան ավելի շատ իրականում կարողանում ենք ընկալել էությունը։ Միլարեպայի մոտ նույն բարերը կային, մի քիչ այլ ձևով շարադրված և այլն, բայց այնուամենայնիվ այս հիմնական գաղափարը, որ ցանկացած երևույթը տատխագատայի քարոզն է, ըստ այդմ հրաշք է, որովհետև տատխագատայի քարոզն է։ Սա դժվար է, ոչ մի քիչ ասում էլի, որ հեշտ է, ու մենք էլի աստիճանաբար ենք սովորում դրան։ Եվ հետո, որ էլի մտածում ես, լավ է դեպքում, որն է հիմնական հրաշքը, այդ դեպքում դառնում է հավատը։ Կարելի է օրինակների մասին խոսել, մենք շատ հաճախ ենք կյանքում ինչ-որ օրինակներ ու տենց լիքը ինչ-որ
ես հիշում եմ, էլի առաջ հիշում եք ասում էին, իսկ ուսուցիչները կարող են թռնել, իսկ ուսուցիչները կարող են սենց բան անել։ Հա, հետո, դա լավ հարց է։ Այսօր արդեն 2020 թվին մենք շատ ավելի հեշտությամբ ենք կարողանում դրա մասին խոսել։ Առաջ դա տենց մի տեսակ այնքան ինչ-որ բան էր, վերացական էր, մոգական էր, ձգող էր և այլն, հիմա մենք կարող ենք հանգիստ ասել, այն բոլոր մարդիկ, ովքեր 15 տարի առաջ գալիս էին այդ ձգտումներով, կամ հիմա այդ ինչ դա կտա, ենթադրենք, պատկերացնում եք, մարդիկ սկսեին մոգական ունակությունները զարգացնել, ոնց որ մենք ասում ենք մոգական կամ պոտենցիալ, և սկսեին թռնել, այդ դիմանքներով կթռնեին, հո մենք չինք փոխի դրանով վախերը, սարսափները, ջղայնությունը, գիրքը, չարությունը, ագրեսիան, չէր փոխի դա, պարզապես մի հատ հիմա են քարկցում, մի հատ վերևից ավելի հարմար, միշենները շատ են քայլով, և հետ նույն խնդիրները պարզապես արդեն օժտված մոգական պոտենցիալ ունակություններով, որը էլ ավելի վախենալու չարիք կդառնա, դրա համար ես ուրախ եմ, որ հիմա պակասել է դրա մասին խոսելը։ Այնուամենայնիվ Տիբետում այնքան շատ անթիվ հրաշքներ, որ տենց ամեն քայլափոխին տեսնում ես, բայց գալիս է ինչ-որ մի պահ, որ հրաշքից անդին ես ընկալում ամբողջը։ Ես հիշում տենց չի, ինձ համար երբևիցե այդ խնդիրը որպես խնդիր դրված չէր, ես հասկանում էի մարդկանց, ովքեր դրա մասին ասում, բայց ես տենց խնդիր երբևիցե չունեի։ Այն ու ամենայնիվ, երբ որ ասում էին, տեսնում էին, հա մի տեսակ միշտ ջերմություն է գալիս, որ դու տեսնում ես, մտացում եմ, որ մի գուցե դու տեսնում ես ապացույց, որ այս սանսարիկ առարկայական աշխարը չի ամբողջը սահմանափակում, որ բացի այդ աշխարից կա լրիվ այլ աշխարը, մի գուցե դա է, որ ինչ-որ այդ ժամանակ մենք մի գուցե շոշափելի տեսնում ենք, որ կա անդին ինչ-որ բան, բայց երբ որ ինքը ընկալման մեջ ես անցնում անդին, հրաշքից անդին ամբողջ էության մեջ, այն ժամանակ մի տեսակ այնքան ավելի շատ է հրաշքով լցվում կյանքը։ Ինտենց միշտ հիշում եմ, որ օրինակ վանականների մասին ինտենց ինչ-որ պարտադիր բաներ կան, վարժություններ, որ միշտ մարդկանց զարմացնում են, որ չգիտեմ, ծուրտ ժամանակ չմրսել է կամ տաքացնել ինչ-որ բաները և այլն, և մարդկանց համար դա այ հրաշք է, որ օյ ոնց կարողացան և այլն, երբևիցե չեմ մտածել, վայ ես ոնց են կարողանում, բայց բան է, գաղափարը, որ դու տեսնում ես ուսուցչին, կոդեմը կամ վանականներին, դա ավելի մեծ հրաշք է։ Ես հասկանում եմ, որ դա դժվար է այդպես ընկալել, որտեղ մեզ միևնույնը ինչ-որ բաներ են ձգվում, բայց մանկական ընկալման մակարդակում, ու լավ չէ, երբ որ մենք մնում ենք մանկական ընկալման մակարդակում, դա մեզ չի ներում։ Հիմա մտածիցի լավ, ամենակարևորը մենք մի քանի դաս հանենք հրաշքների, առաջինը շատ մի հատ փայլուն առակ կա, որ աշակերտը գալիս է ուսուցիչի մոտ, ասում է ուսուցիչ, ճիշտ է, որ ծառերը Բուդդա էություն ունեն, ասում է, հա, ճիշտ է, ասում է, այս բոլոր մարդիկ Բուդդա էություն ունեն, թե վանականները, թե մարդիկ, ովքեր գալիս են ախոթելու, թե նրանք, ովքեր չեն գալիս ախոթելու, ևս ունեն, ասում է, բոլորը ունեն Բուդդա էություն, ասում է, այս ծառերն էլ ունեն Բուդդա էություն, ասում է, բոլորը ունեն Բուդդա էություն, ասում է, ես էլ ունեմ Բուդդա էություն, ասում է, չէ, այդ դու չունես։ Ու տենց պարտա հարցնում է, ոնց տենց, ոնց, ուրեմն դաժը սար է ունի, ես չունեմ, ասում այո, որտեղ դու հարցնում ես։ Ու ինք այնքան իրականում այնքան խորը առակ է, մի տեսակ շատ շերտեր ունեցող, ես պարագայում, ես դասի շրջանակներում մենք մեկնաբանում ենք հենց որպես հրաշքի հանդեպ այդ վերաբերմունքն, երբ դու շատ սկսում ես հարցնել, ու դա էլի բերում է մեր հիմնական խնդիրների, նորից չհավատալը, որտեղ երբ որ դու հարցնում ես, դու չես հավատում, երբ որ դու հավատում ես, դու չես հարցնում, հավատը, դատարկախոսությունը, բայց դատարկախոսության ավելի խորքային շերտը, երբ որ դու մի տեսակ, դու չես ուզում գնալ, օրինակ ես պիտի գնամ դեպի ծառ, բայց չեմ ուզում գնալ դեպի ծառ, որտեղ ինքը կքանդի իմ համակարգը,
որովհետև որպեսզի ես գնամ դեպի ցար, ես պիտի ինձ ջարդեմ, իսկ ես չեմ ուզում ինձ ջարդել, որովհետև ես սիրում կուկուշ, սիրում եմ իմ վատ կողմերին, լավ կողմերը, ես ինձ լրիվ ձևավորել եմ, նկարել եմ, նկարս կպցրել եմ ինչ-որ մի տեղ, սելֆին լավ ստացվում է եւ այլն, ըստ այդմ ես ոնց գնամ այդ ցարի մոտ ինչ-որ մի բան փոփոխեմ։ Դրա համար ես սկսում եմ հարցեր տալ դրա շուրջ, ու ինքը դա ինձ տալիս է լողալու հնարավորություն ալիքների վրա, եւ այդպես ես մտածում եմ, բայց ալիքները դրա մասին են, ու ես շուրջն եմ լողում, ու այդ ինքնախապեությունը դեռ շատ հեշտ է ստացվում։ Եվ երրորդը իհարկե մշտական եսակենտրոնությունը։ Մենք այնքան ենք եսի վրա կենտրոնացած, որ մենք չենք կարողանում պատկերացնել, որ մեզանից դուրս կա ինչ-որ հրաշք։ Մենք աննորմալ եսակենտրոն ենք։ Դա մի տեսակ կա, կա օրինակ հոգեբանության մեջ մենք աշխատում ենք եսասիրության հետ կամ եսակենտրոնության հետ, լրիվ հասկանալի է եւ այլն, բայց սա այլ մակարդակը չէ եսասիրության եւ եսակենտրոնության, մենք այլ մակարդակում ենք եսակենտրոն, մենք ընդհանրապես ամբողջ աշխարհը մեզ նոր ենք տեսնում։ Մենք պրոյեկտումներով ենք շարժվում ամեն ինչի։ Ես այդպես եմ ուրեմն բոլորը շուրջը այդպես։ Դա աբսուրդ է, բայց մենք այդպես ենք ընկալում։ Դա այն բանն է, մի տեսակ միշտ ես մտածում եմ այդ, մենք այնքան ենք ամեն ինչը մեզանով ընկալում, հիշում եմ շատ փոքր էի, տեսա ինչ որ բացի նոր տարվա, բայց սևամորթ մարդկանց կողմից նկարված, ըստ այդմ Սանտա Կլաուսը սևամորթ էր։ Ես հիշում եմ, այդքան եմ ծիծաղացել, որովհետև լավ, դե գոնե Աֆրիկայում Սանտա Կլաուս չկա, որովհետև ձմեռը չկա, ըստ այդմ Սանտա Կլաուսը չի։ Եվ աբսուրդ է այդպես սևամորթ նկարել բան, բայց հետո մտածում եմ, բայց կարելի է դրա տակից դուրս հանել, որ մենք ոչ թե մենք լրիվ մոռացել ենք, որ մենք արարված ենք Աստծո կերպարանքով եւ նմանությամբ։ Չէ, մենք Աստծո ունենք մեր պատկերով նկարում եւ այդպես շատ ուրախանում, որ լրիվ էլի մենք ենք իշխում։ Մեր եսի մեր ամբողջ պրիզմայի ներքով ինքը էլ էս ամբողջը տեսնում ենք, ու շատ հեշտ ենք ապրում, որտեղ ամբողջը նկարված է։ Մենք արդեն աստիճանաբար անցնում ենք հրաշքի ընկալման վատ կողմերին, եւ այդպես տենդենսը շատ ավելի է երևում։ Հետաքրքիր է, օրինակ մոգական ամենամեծ մոգությունը դա բուդդայությունն է մեր մեջ։ Բուդդայական տերմիններով մենք ասում ենք բուդդայություն, քրիստոնեական տերմիներով ասում ենք աստուեություն է լի մեր մեջ, հա, այդ ամբողջը դա ամենամեծ մոգությունն է, ամենամեծ հրաշք, չկա դրանից ավել հրաշք, չկա, որովհետև դու տեսնում ես, որ այս ամբողջ եսը եւ այլն ու դուրսը չի, շատ ավելի խորության մեջ, ու դու տեսնում ես, որ այդ ամբողջ զիբիլը պարզապես պիտի դենն է դվի, էլ ոչ մի ուրիշ բան, բայց մենք չենք կարողանում, ու հին ուսուցիչներից մեկը, հիմա չեմ հիշում ով, չէ, բայց գամբովաճի կարող եմ փորձել հիշել, ինչև է, հին ուսուցիչներից մեկը 4 պատճառ բանեց, շատ հետաքրքիր, ինքը ասում էր, որ եթե պարս պրիմիտիվ փորձենք նկարագրել, ինչու մենք չենք տեսնում մեր էությունը, առաջի պատճառը ասում է կլինի այն, որ մի քիչ ընկահեմ, այսինքն այնքան հրաշալի է, որ մենք չենք կարողանում մտնել մեր ընկալման մեջ, որտեղ մեր ընկալումը շատ տրամաբանական, գծած եւ նեղ է։ Դրա համար այնքան մեկ հրաշալի է, որ չեն կարողանում մտնել, երկրորդ այնքան մեծ է, որ չի մտնում, ինչքան ավելի մեծ է սահմանները դնում եւ նույնը չի մտնում, երրորդը ասում այնքան դուրս է մեր ամբողջ երի սահմանումներից, որ չեն կարողանում հավատալ, շոշափելի չի, եթե շոշափելի չի, չեն կարողանում հավատալ։ Եվ չորրորդը, որ ինքան պարզ է, որ քանի որ քո մեջ է, որ չեն կարող պատկերացնել, որ կարող է այդպես լինել, որովհետև մեզանում միշտ ոգևոր զարգացման ուղին, ճանապարհները միշտ ասոցացվում, որ պետք է գնալ բարդ տեղ, պետք է ինչ-որ սենց բան անել, հետո սենց բան անել, ոնց որ օրինակ միշտ ինձ հարցնում են, մենք այդպես մեդիտացիան այսպես, իսկ կարող է, եթե մենք մի քիչ ավելի այսպես նստենք եւ մի քիչ ավելի հատուկ ձևով շնչենք, մենք միանգամից կարող ենք ավելի արագի մեջ հասնենք արտացմանը, եւ չենք կարողանում պատկերացնել, որ շատ ավելի մոտ է ամբողջը։ Սա այս հիմնական 4 պատճառներն է, եւ իրենք ամենամեծ դասերն են երևի, թե, որովհետեւ
դա ամբողջ հրաշքին վերաբերվում է։ Մտածում եմ, լավ, իսկ մենք եթե չենք դիտարկում ամենամեծը, եթե չենք դիտարկում առօրյա կյանքի մեր հրաշքները, դու ո՞նց ենք մենք ընդհանրապես ապրում։ Ու սա ամենամեծ տխրությունն է իրականում մեզ համար, որովհետև նա 20 տարիք կյանքը ինքնին տխուր է, մահը տխուր է, հիվանդությունները տխուր են, ոչ մի քիչ ասում, որ այդ ամբողջը տխուր չէ, մենք ընդունում ենք, որ դա սանսարա է, մենք ընդունում ենք, որ հաստատուն չէ, բայց դա չի բացառում տխրությունը, ոնց որ անցած անգամ, երբ որ մահվան մասին խոսում ենք, անընդհատ այդ ենք ասում, դա չի, մեկը մյուսին չի բացառում։ Տխուր է, երբ որ մարդիկ բաժանվում են, տխուր է, երբ որ միանում են երրորդի համար, ու այդպես շարունակ, այսինքն մենք անթիվ տխրություններ ունենք այս կյանքում, ինքը սանսարի կյանք է, բայց երբ որ մտածում ես, իսկ ամենատխուրը որն է, ամենատխուրը, երբ որ մարդ պոտենցիալ առումով հսկա է, իսկ ապրում է մրջունից էլ փոքր կյանքով, մենք մի տեսակ այդ են, որ միշտ ասում ենք հայերը խոսակցական լեզվի մեջ անընդհատ ասում ենք մանրից, այդ մանրից, մենք այդպես ենք ապրում, մենք մանրից ապրում ենք, մանրից մտածում ենք, հանկարծ միտքը չթռնի, մարդ ես կարող է թռնի, հետո ձերը չգտնենք, մենք մանրից զգում ենք, որովհետև զգալը ընդհանրապես չի ողջունվում, մենք մանրից սիրում ենք, որովհետև բա մարդ ես շատ սիրենք, տարվենք, հետո կարող է ցավ զգանք եւ այլն, մենք չենք ունենում զգացմունքներ, մենք զգացմունքները ընդհանրապես մերժում ենք, որովհետև այնքան ենք ամբողջը սահմանափակում, որ զգացմունքի էրզացը էլ ավելի վիրավորական է, ավելի լավ է չունենաս, քան ունենաս այդ վիրավորական էրզացը։ Երբ որ դրա մասին մտածում, միշտ նոր կտակարանի այդ հատվածն ենք ցիտում, հա, Սուրբ Հովհաննեսից, հայնուն մասը, որ ինքը ասում է, գիտեմ քեզ, դու ոչ տաք ես, ոչ սառը, ով եթե դու լինեիր տաք կամ սառը, բայց դու գոլ ես, եւ դրա համար կհանեմ քեզ ընդհանրապես, այդ գոլ լինելը ունքն, ինձ թվում է, եթե տրտմություն կարող է լինել, ապա միայն այս գոլի գաղափարից, մենք ոչ սառն ենք, ոչ տաք, ու մի տեսակ տենց ամեն ինչում այդպես ապրում ենք, ամեն ինչում, վերաբերմունքում մեր հարազատների հանդեպ, վերաբերմունքում մեր երկրի հանդեպ, վերաբերմունքում ամենակարևորը մենք մեր հանդեպ, ենթադրենք մենք լինեինք եսասեր, եսակենտրոն, չար, բախտավոր եւ այլն, բայց գոնե մենք մեր հանդեպ այդ մանրից չշարժվեինք, լավ, ենթադրենք բոլորի մի կողմ դնենք, բայց գոնե մարդ իր հանդեպ այդ մանրիցով չշարժվեր, բայց որ նայում ես, մտածում ես, այնքան ճղճին կյանքով ենք ապրում, որ հրաշքը չի գալիս, ինքը չի տեղավորվի այդ ճղճին կյանքի մեջ, ու մի կողմից այդ մանրիցը, եւ երկրորդը խնայելը, մենք մի տեսակ անընդհատ մեզ ինչ-որ բանի համար խնայում ենք, 2020 թիվը կհիշվի մարդկության պատմության մեջ որպես խնայելու թիվ, որպես բա մարդիկ այնքան են իրանց խնայում, ինչի համար են խնայում, կյանք անցնում է, ժամանակ անցնում է, կյանք անցնում է եւս, միևնույնը անցնում է, նստած ենք կարանտինի տակ, թե քայլում ենք դիմակով փողոցով, թե միևնույնը ժամանակ է անցնում, ժամանակ անցնում է, ժամանակը չի հարցնում, պատրաստ ես, ինչ վիճակում ես եւ այլն, եւ դրա համար մանրիցը եւ խնայելը մեր հիմնական ճշնամիներն են, ոչ այլ բան, այդ այլ բաները շատ ավելի հեշտ է կառավարել, շատ ավելի հեշտ է, երբ որ դու պատրաստ ես ոչ մանրից ապրել եւ չխնայելով քեզ ապրել, մնացածը հեշտությամբ լուծվում, բայց մենք մի տեսակ տենց դաժե որդի պես չենք, մտածում ինչի պես, որ ասում է մատրիցը, ասում մարդկությունը վիրուս է, սենց երբեն նա մտածում ես, այսպես դու մտածում ես, լավ, իսկ կարող ենք մենք օրնակ սովորել, հնարավոր է արդյոք սովորել ներբերել հրաշքը կյանքի մեջ, դա հարց է, դա լավ հարց է իրական, որտեվ մտածում ես, լավ, չեմ ուզում այսպես ապրեմ, բայց չեմ ձգում, չունեմ այդ էներգիան կամ ինչ-որ բան կամ ինձ չեն սովորեցրել, սա հարց է, որովհետև նայում ես երիտասարդերին, հիմա նայում ես մանավանդ դեռահասության կամ անչափահաս մարդկանց, նայում ես, մտածում ես, մեղք են իրենց ոչ մի քիչ սովորեցրել, չեն սովորեցրել, որ կարելի է ուրախանալ կամ կարելի է տխրել, միտքը ամբողջ սրտով, առանց ինչ-որ բաների, բայց լավ, դա էլ մի կողմ, ընդհանրապես, տենց մի տեսակ հնարավոր է արդյոք ներբերել, թե ոչ,
տարբեր ուղություններ, տարբեր բացատրություններ են տալիս։ Մենք չենք խոսում մյուս ուղությունների մասին։ Կարելի է նորից հիշել Տոլկինին, որ ասում էր ածականներ ավելի շատ տեսնենք կյանքում, բայց մենք բուդդայականության տեսանկյունն ենք փոխանցում։ Եվ պատասխանը նորից հավատն է, պրոստը հավատը։ Բայց հետո մտածում ես, ուտանով չունեմ հավատ։ Իմ խորին համոզմամբ, իհարկե հավատը կարող է չլինել, բայց ինքը համահունչ չի, ներդաշնակ չի մեր էության հետ։ Այն ամբողջ ինչ որ ներդաշնակ չի մեր խորքային էության հետ, ուրեմն բնական չէ։ Ոնց որ մենք ասում ենք մեդիտացիան թվում է, որ արհեստական է, բայց ինքը ամենաբնականն է, որովհետև ինքը համահունչ է մեր ներքին էության հետ։ Ըստ այդմ, հրաշքի ընկալումը շատ ավելի համահունչ է մեր էության հետ, որովհետև մեր էությունը հրաշք է, եւ ըստ այդմ, երբ որ մենք փորձում ենք հավատալ, դա ավելի համահունչ է, քան երբ որ մենք չենք հավատում, որովհետև մենք չենք հավատում, որովհետև մեր մենտալը փակվում է անընդհատ։ Մենք չենք հավատում մենտալի պաշտպանությունից ոչ հակառակը։ Ու այստեղից հետաքրքիր բան է սկսեցի մտածել, որ լավ, փորձենք ուրիշ ձևով անենք, նայենք, որպեսզի դրան գանք։ Առաջի, այտենց մի տեսակ երկու լրիվ տարբեր պատասխան։ Առաջինը, կարիք ցանկը միշտ բաց է։ Երբ որ մենք խոսում ենք օրինակ աղոթելու մասին, աղոթքը քրիստոնեական կարծրատիպերի մեջ, աղոթքը մենք ուրիշ ձևով ենք ընկալում։ Ըստ էության, աղոթքը դիմումը չէ, որովհետև նայք, դա դժվար չէ բացատրել։ Ես վստահ եմ, որ հին ժամանակներում քրիստոնեության մեջ էլ ոչ մեկ չէր ընկալում աղոթքը զուտ որպես դիմում։ Մենք խոսում ենք այլ հոգեվիճակի մասին, այլ ոչ դիմումի։ Եվ ինչու այդպես, որովհետև եթե քրիստոնեական տերմիններով ասենք, որպեսի ավելի ընկալելի լինի, Աստված ամենուրեք է, ամեն ինչում է, եւ ամեն ինչ այդպես էլ տեսնում է։ Տեսնում է քո ցանկությունները եւ մերժումները, տեսնում է քո հերթական քայլերը, տեսնում է թե դու ինչ կուզեիր եւ ինչ լավ կլինի կամ վատ կլինի քեզ համար։ Էլ ինչ ես խնդրում։ Սա լավ հարց է, մենք չենք մտածում դրա մասին։ Ես ուզում եմ, որ հիմա ջուր խմեմ, մոմ եմ վառում, Աստված ջան, ես մոմը մի հատ ուշադիր դնում եմ, որպեսզի ինձ ջուր ուղարկես։ Եթե ես ծարավ եմ, այդպես էլ վերևում տեսնում եմ, որ ծարավ եմ, եւ եթե պիտի դաս քաղեմ ծարավից, ուրեմն կքաղեմ, եթե չէ, ջուրը կստանամ։ Ինչ ենք խնդրում։ Դրա համար աղոթքը ինքը հոգեվիճակ է, հոգեվիճակ է, որում դու ապահովում ես որոշակի բացվածություն։ Այստեղ է խնդիրը, մեր փակվածությունն է։ Հնարավոր է, որ երբ որ դու մոմ ես վառում, դու կարողանում ես այդ լույսի շնորհիվ մի քիչ ավելի կենտրոնանալ, որովհետև միշտ վառվող մոմը ինքը յուրահատուկ ինչ-որ կենտրոնացմանը օգնող տարր է, միանշանակ, մշտապես այդպես եղում, որովհետև կրակի տարերքը արտնացնում է ներքին էներգիաները, ըստ այդ մենք ավելի հեշտությամբ կարողանում ենք կենտրոնանալ։ Շատ լավ, դու կարողանում ես կենտրոնանալ, բայց դրա վրա չենք կանգնում հանկարծ, որովհետև ինքը հետո տանում է, ինքը անջատում է, ինքը օգնում է կենտրոնացմանը, հետո անջատում է դրա մեջ։ Դրա համար մի գործածեք դա, համարիք, որ այս ինչ լավ գաղտնի խորհուրդ ստացանք, մոմը վարում նստում ենք, մոմին նայում ենք, հետո անջատում ենք, դա էլ է բնական։ Հիմա երբ որ այդպես ենք նայում, այդ մեր փակվածությունը չի թողնում, որ վերևի էներգիաները գան մեզ։ Երբ որ մենք բացվում ենք, ամբողջը հնարավոր է դառնում, հնարավոր է նույնիսկ ինչ-որ բաներ փոխել կյանքում այդ ժամանակ, բայց մենք չենք կարողանում բացվել, մենք նույնիսկ աղոթել չենք կարողանում, մենք կարողանում ենք ձևակերպել խնդրանքներ, բայց ոչ բացվել։ Համար աղոթքը ինքը առաջի հիմնական ճանապարհն է հրաշքը հնարավոր դարձնելու ուղղությամբ, բայց խորքային աղոտ, ոչ թե հազար անգամ հայր մեր և ստացվում է, խորքային մեր զգացողության, մեր տերմիններով, մեր ունակություններով, ամենակարևորը այդ բացվածությամբ։ Եվ կարիք ցանկի մասին, երբ որ մենք խոսում ենք, ինքը բաց է միշտ, այսինքն երբ որ դու բացում ես քո դուռը, կարիք չկա բացելու ևս մյուս դուռ, որտեվ այն դռները միշտ բաց են։ Սա մեկ։
Եվ երկրորդը լրիվ այլ։ Լրիվ այլ հարցը դա է, որ հրաշքը եւ կարիքցանքը տարբեր ձևով են աշխատում։ Կարիքցանքը ինքնին հրաշալի է, բայց այն հրաշքը, որի մասին մենք ենք ասում, մենք խոսում ենք հնարավորության մասին։ Դա միշտ չէ, որ արկա է։ Դեռ բան ասում են ֆենտեզի նախահայրեր, չէ՞, Ուելս ինչ որ ձևով, ինքը է շրջանառության մեջ երևի ինքն էր, չէ՞, կանաչ դրան գաղափարը շրջանառության մեջ որ դրեց։ Հիմա չեմ հիշում, կարևոր չի, բայց այդ դուրը բացվելու, որ դուրը հայտնվում է, դու կգնաս թե չէ։ Եվ ես հիշում եմ, երբ որ ֆրոնց դեր փոքր է, չէ՞, որ գալիս էր մեր դասերի, այդ ժամանակ ես հիշում եմ անընդհատ մենք մի բան էինք խոսում, որ լավ, ենթադրենք մենք երազում ենք էլֆերից կամ ինչ-որ բան, այնպես ֆենտեզի ենք կարդում, հեքիաթներ ենք կարդում, պարտալներ ենք կարդում, ինչ-որ բան, ու մենք էլ հրաշքի պարտալը բացվում է։ Դու քայլում ես այգով, գրքով հանդերձ, մատանիների տիրակալը մեկ ձեռքում, մյուս ինչ-որ մի բան այլ ձեռքում, եւ հանկարծ պորտալը դեմդ է, դուրը բացվում է, ով կգնար։ Դա տենց լավ հարց է, թռչուն շոք մեծամասնությունը ասում է փախանք, իսկական փախնելու վախ։ Սա ճնշող մեծամասնությունը, իսկ մնացած փոքր մասը կասեր դուր մնաստեղ գալիս եմ, այս դուրը փակվում է շուտ։ Սա շատ կարևոր է, որ մենք հստակ ֆիքսենք, այդ դռները շուտ փակվում են։ Երբեմն մարդիկ գալիս են ինձ հարցնում են, հիմա ես չեմ կարողանում գալ դասերի այսինչ պատճառներով, իսկ կարող է հետո կկարողանամ գալ, այդ դռները բաց կլինեն արդյոք թե ոչ։ Մենք չգիտենք։ Ուսուցիչի կարիքցանքը հերիքում է այնքան, որ ուսուցիչը միշտ բաց մնա, դուրը անհատական, այդ ամեն մեկի դուրը հետո կբացվի թե ոչ, մենք դա չգիտենք։ Եվ գիտեք, դա այնքան հստակ է աշխատում, ես պատմել եմ բազմիցս, բայց որ այդ դեպքը տենց մի տեսակ ինձ համար շատ ակնառու է, իմ վանքը, որտեղ ես սովորում եմ, որտեղ իմ ուսուցիչներն են, շատ մեծ վանք է, 700 վանականից ավելի, հիմա երևի 1000-ի մոտ։ Եվ վանքի փոքրիկ վանքի փողոցները, բան միշտ ինչ-որ մեկ վանական է անցնում ինչ-որ բանով կամ ինչ-որ փոքրիկ գործով, կամ անցնում է դասի, կամ անցնում է աղոթքների, կամ բան միշտ շարժ կա, քիչ, որտեղ հիմնականում ներսն են ինչ-որ բաներ, բայց միշտ ինչ-որ շարժ կա։ Եվ այնպես իմ հիմնական ուսուցիչը ինձ ասում է, դու պետք է գտնես արմատական ուսուցիչին, դա հին ժամանակ, լիքը տարի առաջ, երբ որ առաջի անգամ գնում էի հանդիպման արմատական ուսուցիչին, ես մտածում եմ շատ լավ, գնում եմ սենյակ, գնում եմ առավոտյան շուտ դուրս եմ գալիս, որ հարցնեմ որտեղ է գտնվում արմատական ուսուցիչը եւ որևէ մեկին չեմ գտնում։ Ես 3 օր քայլում էի ամբողջ վանքով, ընդհանրապես սենյակ չգնալով, միայն գիշերը, եւ ոչ մեկ չկար։ Ինձ թվում էր ընդհանրապես ոչ ձայն, ոչ մի բան, բացարձակ, ինձ թվում էր, որ ես չեմ նկարած բանում եմ հայտնվել, բայց նախորդ օրը այնտեղ շարժ ինչ-որ բան, հաց էինք ուտում միասին, ինչ-որ բան, 3 օր, ընդհանրապես ոչ մեկ։ Մինչև ես հասկացա, որ պիտի գնամ ու պրոստը գնամ, հենց հետո ի վերջո գտա դա երկար տևից։ Դա այնքան հստակ է աշխատում, որ երբեմն վախենալու է, դրա համար երբ որ դուրը բացվում է, էլ չեն հավաքում իրերը։ Ու գիտեք, այդ մեր մի տեսակ, մենք մի կողմից մի տեսակ միշտ ավելի պաշտպանված ենք այդ բոլոր հնարավոր իրերը ձեռքի տակ, ինչ-որ բաներ, տենց մենք այդքան ենք մեզ խնայում, որ ես բաները միշտ տենց բան և այլն, բայց տենց որ մտածում ես ամենակարևորը, ինչն է ամենակարևորը, որ դու միշտ կունենաս ու այդպես կգնաս։ Դա հարց է, բայց ինձ թվում է, որ իրական ուղով գնացողը այստեղ է թաքնված սահմանում, նաև միանշանակ տեղում կգնա։ Մնացածը վերացական։ Դրա համար մենք ասում ենք, որ հրաշքը ինքը մեծ մարտահրավեր է, զուրը հայտնվում է, և դա մարտահրավեր է։ Հետո մենք վերջերս խոսում էինք պասիանարության մասին, պասիանարությունը հենց պատասխան է դրա, որտև պասիանարությամբ զինված կգնաս,
Պասիանարություն չունենաս, չես գնա, էլի կտրտմես, էլի մանրից ինչ-որ բաներ կանես, կարող է պալատկա դնես դրան մոտ, որ հետևես չգնա, բայց դեմ միևնույնը ինչ-որ քո կյանքով կապրես։ Հետո մտածում ես մի քանի օր առաջ Արմենին, Սոնյային և Լիլիթին, հա, պատմում էի, որ երեխայիս մամաս պատմում էր հեքիաթները և ծինվան ծովա, հա, ծովահեն, հա, ոնց ինձ։ Ինչև է իր բոլոր մոգական ճամփորդությունները, այս ինչ բանը, հետո այս ինչ բանը և այլն, և այդպես հսկայական արկածներ, մեկը մի արկած, հետո մյուս արկած և այլն, և մամաս երեխային մեկնաբանում է, ասում է, դե թող տանը վեր ընկներ, հերիք չեղա։ Երեխասին տենց բան, շատ սիտակալ ասում են, որ ոնց բա արկածները լսենք և այլն, այսինքն ինչ տանը վեր ընկներ, հեքիաթ գոնե չէր լինի։ Ու ես այդ պահին ասում, այո, հենց այո, որտեվ եթե ինքը տանը լիներ, ընդհանրապես իմաստ ունենար արդյոք իր կյանքը, բայց այն ամբողջ բաներ, իհարկե հետո այդ արդեն բավականին ծեր տարիքում, որ վերջի այդպես շատ բարդ փորձություն է և այլն, ու ինքը սկսում է գորալ, Ալլահո ստանում եմ, սա վերջին փուլն, որ հանգիստ առողջ դուրս գամ այս իրավիճակից և այլևս երբևիցե չեմ գնա ոչ մի արկածի ու արդեն ծերությունը բարեհաջող անցնում է տանը, բայց այդ ամբողջ այնքան հստակ է, բոլոր հեքիաթները մեզ ինչ-որ բան են փոխանցում, դասեր։ Ու նույնը, շատ պրիմիտիվ, բայց նույն դաշտի մեջ, միշտ մարդիկ, որ ասում են սիրո մասին երազելով, կանայք են շատ սիրում փոքր տարիքում երազել, տղամարդիկ ավելի քիչ են երազում սիրո մասին, բայց երբեմն լինում է, բայց ինձ շատ փոքր տարիքում երազում են, հետո գալիս ինչ-որ ռոմանտիկ տարիք երազելու մասին սիրո, ու այդպես սովետական կինո կա, որ միշտ նոր տարում ցույց են տալիս, որ բախնիկ են գնում և այլն, միշտ ենց, ես հիշում եք մի անգամ դրա մասին նույնիսկ խոսացել ենք, լավ ով կգնար, օրինակ, այդ կինոնով, որ հիշում է, իրոնես, ինձ լեղկին պարում, ով կգնար, ով այդպես կհանդիպեր, կհասկանար, որ հետա իր ասերը և կթրներ կգնար հետո, ով, մենք իրոք նույնիսկ այն մեծ բաների մասին, որ մենք իրոք երազում ենք, մենք կայլ անգամ չեն գանում, դա այնքան մի տեսակ իրոք վիրավորական է, որ լավ ենթադրիք չես երազում, այդպես ինչ-որ հորիզոնական ապրում ես, իսկ եթե երազում ես, ու այդ շանսը լինում է, այն ժամանակ ինչու ոչ։ Դրա համար ամփոփելով մենք այդ երկու հիմնական ճանապարհ ենք տեսնում, մեկը մշտական, որ դասնել անում ենք, գալիս ենք նորից այդ հիմնական բանաձևի, միտքը լայն, սիրտը բաց, պարս, շատ լավ հիմնական բանաձևն է, Տիբետում ենք ասում ենք, միտքը լայն օվկիանոսի պես, այն անեզր, հենց անեզր, որ դու ոչ մի բանում եզր չդնես քո մտքին, և սիրտը բաց, որպեսի ոչ մի փակվածություններ չունենաս, ոչ խնայես, ոչ պաշտպանվես, ոչ մի բան, պարզապես բացվես, այս երկու հիմնական գաղափարը, և դրա համար երբ մտածում ենք, որն է հիմնական իրական հրաշքը, դա երբ որ մենք մեզ կարողանում ենք հաղթահարել, սա մշտական հրաշքի հիմնական դասն է, անցած անգամ էլ, հիմա էլ, հետո էլ, միևնույնն է այդ է մնում հրաշքը, երբ որ մենք իրոք կարողանում ենք մեզ հաղթահարել, մեկ բանում, հետո երկրորդ, հետո երրորդ, ու այդպես այդ ցնցումները, որոնց մասին վերջերս խոսում ենք, այդ ցնցումները դառնում են հնարավոր, երբ որ մենք մեզ հաղթահարում ենք, միտքը լայն, սիրտը բաց, և մեզ հաղթահարել, այսպիսի հիմնական երկու ամփոփում հարցերի։